Այո։ Ոչ, գիտենք։ Ովքեր, ովքեր գիտեն մեր հայրենիքը։ Ովքեր գիտեն մեր հայրենիք երկը։ Բոլորս գիտենք։ Ես հիշում եմ իմ դաշտարանի աշակերտները ամենաբարձրն էին երկում դպրոցում։ Գեցե, հա, գիտես, չէ՞։ Երկը գիտես, ապրես, բոլորը մանը դու էլ գիտես։ Դավիթ Մամբելյան, դու էլ գիտես մեր հայրենիքը։ Ես հիշում եմ դու երկում էիր դասարանում։ Բոլորը գիտեն։ Մելանի քեզ ենք սպասում։ Հիմա ես տեսեք ինչ պիտի անեմ երեխաներ։ Ես պիտի միացնեմ մեր հայրենիքի երկը։ Մենք բոլորս լսենք ու իր հետ միասին բոլորս երգենք։ Պատրաստ ենք։ Այո, պատրաստ ենք բոլորս։ Ուրեմն պիտի խնդրեմ հնարավորինս քիչ աղմուկ լինի։ Հարց կա այդտեղ։ Հարց կա, Ալեն, այո, լսում եմ։ Բայց մենք գիտենք երգել մնացածը։ Այսինքն ինչ մնացածը գիտենք երգել։ Կեսը գիտենք։ Կեսը ոչինչ, որքանը որ գիտենք կերգեք, մյուսը կհետևեք դասարանին։ Ես վստահ եմ, որ շատ կարճ ժամանակում դուք բոլոր ամբողջական անգիր կլինեք, հեղա։ Քիչ է։ Ոչինչ, ովքեր գիտեն կերգեն, ովքեր ոչ կհետևեն։ Ուզում եմ երեխաներ, ուզում եմ, որ կլինի, որ ես բոլոր ձայները միացրեցի, որ կարողանամ ձեր երգելու ձայնը լսել, հեղա։ Ուրեմն շատ եմ խնդրում աղմուկ չլինի, ամենափոքր փոքր շարժումից աղմուկ է լինում, հեղա։ Ուշադիր լսում ենք։ Այո։ Սկսենք երգելը։ Պատրաստ եք արդյոք։ Այո։ Շատ բարի։ Սկսեցինք։ 1 2 3 Հայրենի ազատանքը փորոբրել է ձեր Հունիսի 15-ը Հայաստանի Հանրապետության պետական խորհրդանշանների օր։ Շատ կներեք երեխաներ, ուղղակի քեսից կարծում եմ միանգամից անջատվել։ Մեր Ահա եղբայր, կես մի դրոշ, սո
խոսոր, երկնքից փոկված երիզ մի կապույտ, ասուն հասկերի շոգ նարնջագույն, եւ վեց դարերի խավարի վրա դրոշ երագույն։ Հայոց մթին լեռների հետ նա է կանգնած ասասան, ծածանում է գլխին վետ-վետ հայ դրոշը սրբազան։ Նրանով երդվել են խաղաղ պայմաններում, այն կրելը հարկ է, բանակում պատիվ, ռազմիդ աշտում սխրան։ Ես սիրում եմ իմ կարմիրը, ես սիրում եմ իմ կապույտը, ես սիրում եմ իմ նարնջագույնը։ Ես լսեցի սկզբից ձեր ձայնը կները, մի քիչ խնդիր դեր առաջացավ, ես պարտավորված երկու անգամ երգը դրեցի, հայեցի։ Պաստորեն, բոլորս գիտենք երգը, բոլորս գիտենք, այո, շատ քիչ, բայց գիտենք, ես տեսնում եմ այնտեղ երգում էի դուք, շատ ապրեք դուք։ Հիմա հերթով ուզում եմ ինձ ցույց տաք բոլորը, հիշում եք, չէ՞, պիտի աշխատանքներ կատարեիք։ Ի՞նչ աշխատանք է, ձեր աշխատանքը որն է։ Ուզում եմ տեսնել, ունել ենք։ Մամ, ենք երեխաներ, երեխաներ, ես ձեր ձայնը չեմ անցնում, ուզում եմ ուշադիր լինեք։ Ձեր աշխատը, Ես Սիլվա ես արել եմ։ Այո, ես տեսնում եմ։ Մամ, I forgot. Կարող եմ նայել բոլորինը։ Կեց է, շատ ապրես։ Այո, Անջելա, շատ շնորհակալ եմ Սոֆի, կեց է Գայանա, այո, Ալեքս, շնորհակալ եմ Խաչատրյան Ալեքս, տղաներ, դուք ձերը տեսնեմ։